կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյան, համեցեքվան Հարությունյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն կառավարության որոշումը ընդունվել 2018 թվականի, սահմանում է գիտության և կրթության բնագավառներում նշանակալի նվաճումներ ունեցող քաղաքացիների պարտադիր զինվորական ծառայության զորակոչի տարկետում տալու կարգը, և ըստ այդ մի շարք փոփոխություններ են արվել հաշվի առնելով այն դիտողությունները, որոնք աշխատանքի ընթացքում ծագում են։ 5-րդ կետից հետո լրացվում է հետևյալ բովանդակությամբ նոր 5-1 կետը։ Սույն կարգի համաձայն հանձնաժողովի կողմից դրական եզրակացություն ստացած, սակայն այլ հիմքով տարկետման իրավունքից օգտվող քաղաքացիները ընդգրկում են Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծում, որով նշված քաղաքացիների համար տարկետում ուժի մեջ է մտնում այլ հիմքով ստացած տարկետումը դադարելու օրվանից հետո։ Սա կարգավորում է մի իրավիճակ, երբ ուրեմն մեր 451N որոշմամբ քաղաքացին հնարավորություն ունի ստանալու տարկետում կրթության և գիտության ոլորտում նշանակալի նվաճումով, սակայն այլ տարկետում ունի դիցուք հիվանդության պատճառով, և մենք ստիպված ենք լինում նրան ասել, որ թեպետ դու ունես դրական եզրակացություն, բայց պետք է դիմես այն ժամանակ, երբ որ քո տարկետումը ավարտվի։ Ըստ այդ մենք սահմանում ենք կարգ, որ մենք ընդգրկում ենք նրան կառավարության որոշման նախագծում, և երբ որ իր գործող տարկետման կարգը ավարտում է, սկսում է գործել այն տարկետման կարգը, որը սահմանված է կրթության և գիտության ոլորտում նշանակալի նվաճման համար։ Բացի այդ, 13-րդ կետը շարադրել ենք այնպիսի խմբագրությամբ, որը թույլ է տալիս կառավարության գործող որոշման 7-րդ և 8-րդ կետերի համաձայն, այն է, ուրեմն, եթե ինքը ունի օլիմպիադաներում որոշակի նվաճումներ կամ համապատասխան բալերով մոգով կարողանում է ստանալ տարկետում, հնարավոր և բացի այդ թոփ 50 աշխարհի լավագույն բուհերի թոփ 50-ում որևէ բուհ ընդունվել է, ուսումնառության ընթացքում հնարավորություն ունենա այդ թոփ 50-ի ավելի բարձր համալսարաններ ընդունվել և նույնպես ստանալ տարկետում։ Պարոն վարչապետ, Սույն նախագծում խմբագրական բնույթի մի փոփոխություն է անհրաժեշտ, մինչև ստորագրելը մենք կներկայացնենք պարոն Ավինյանին ներկայացված և աշխատակազմին առաջարկում եմ ընդունել այդ փոփոխությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, չկան հարցեր։ Ես ուզում եմ պարզաբանել, որ ըստ էության նախկինում այդ սահմանված բուհերը ընդունվելու պարագայում բուհի փոփոխություն ավելի բարձր կամ նույն մակարդակի փոփոխության պարագայում և ավելի բարձր մակարդակ կրթական ծրագրի ավելի բարձր մակարդակ ընդունվելու պարագայում ըստ էության կասեցվում էր այդ տարկետումը, ուժը կորցնում էր և պետք է նորից դիմեին, ճիշտ է։ Եվ հիմա մենք փոփոխության իմաստն այն է, որ այդ շարունակականությունն ապահովելու պարագայում, ընդունվելու պարագայում մինչև 26 տարեկանը այդ տարկետումը կշարունակի մնալ ուժի մեջ, և բայց ոչ ավել, որպեսզի դա առիթ չօգտագործվի պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու համար։ Սա է իմաստը։ Այդ կետը բացառությունը սահմանված է գործող օրենքի 10-րդ կետը և փոփոխության մեջ 13-րդ կետի խմբագրման մեջ այդ բացառությունը նշված է։ Շատ լավ, հարգելի